Գորիսում քաղաքացիական հասարակության կազմակերպությունները տոնել են քաղաքացիական հասարակության օրը։ Ամեն տարի հասարակական կազմակերպությունները նորվա առիթով տարբեր միջոցառումներ են իրականացնում, նպատակ ունենալով հասարակության շրջանում տարածել քաղաքացիական հասարակության գաղափարն ու սկզբունքները, մարդկանց ինտեգրել քաղաքացիական հասարակության ձևավորման եւ զարգացման գործին։ 2009 թվականից սկսած, եթե չեմ սխալվում, մենք նշում ենք այսօրը ամեն անգամ տարբեր ֆորմատներով, այսօր եւս տարբեր դպրոցներում եղել են բաց դասեր, որոնք վարել են հասարակության ներկայացուցիչները, տարածվել են իրազեկման նյութեր, տպագրվել են պաստառներ, եւ սա մենք կարծում ենք այսօր մեր օրն է, շնորհավորում ենք միմյանց, բայց նաեւ առիթ ունենք միմյանց հետ խոսելու, քննարկելու մեր արածը։ Միջոցառմանը մասնակցող կազմակերպությունները խոսել են վերջին տարիներին քաղաքացիական հասարակության կայացման գործում տարբեր կազմակերպությունների կողմից կատարված զգալի աշխատանքի շոշափելի արդյունքների մասին։ Մեր շատ ուրիշ նաև կազմակերպություններ, մեր գործընկերները, որոնք այսօր Գորիս քաղաքից դուրս, նույնիսկ մարզից դուրս են գործունեություն իրականացնում։ Արդեն մեր շահառուները այսպես դարել են նաև այլ համայնքի բնակիչներ, բայց դա չի խանգարել երբեք, որ մենք Գորիս քաղաքը իսկապես շատ սիրենք։ Իրականում թվում է, թե Գորիսում գործող մեր կազմակերպությունները քիչ աշխատանքներ են կատարել, բայց զգալի է նրանց ներդրումը, թեկուզ փոքրիկ ծրագրերով, բայց զգալի ներդրում են ունեցել քաղաքացիական հասարակության հետ կայացման ձևավորման գործում։ Կարողությունների զարգացման դասընթացներ, իրազեկության բարձրացում, աշխատատեղերի ստեղծում, քաղաքացիական հասարակության կազմակերպությունների գործունեության ոլորտներն ընդգրկուն են, արդյունքը տեսանելի։ 5 տարիների ընթացքում մենք բավականին կարողությունների զարգացման դասընթացներ ենք կազմակերպել կանանց համար։ Այդ ժամանակ դեռ շատ կանայք չէին հավատում, որ կարող է հուշանվերները նրանց համար եկամուտի աղբյուր դառնալ, եւ ընդհանրապես 9 կանայք էին մեր առաջին խմբում։ Այնուհետև խումբը այնքան մեծացավ, որ այսօր 95 կանայք Գորիս քաղաքի, եւ դա փոքր թիվ չէ, ներգրաված են հուշանվերների պատրաստման գործընթացում։ Հատկապես վերջին տարիներին տարբեր ոլորտներում քաղաքացիական խմբերի ակտիվություն է նկատվում։ Այսօր նկատելի է, որ տարբեր խնդիրների պարագայում նախաձեռնող խմբերը անհատներն իրենց պահանջը կամ խնդիրների լուծման ուղիներն են առաջարկում տարբեր հարթակներում։ Պետությունը դա կայացած է ԵԽԿ-ա ուժի քաղաքացիական հասարակություն, եւ քաղաքացիական հասարակության հետ բնորոշում, եթե կարճ ասեմ, դա ազատ անհատների միությունը։ Այսօր մենք մեր աշխատանքի արդյունքում հասել ենք նրան, որ մարդիկ ուզում են իրենք խոսել եւ մարդիկ պատրաստ են իրենց խնդիրները ներկայացնել։ Եվ սա երկարատև աշխատանքի արդյունք է նաեւ, որ մեր հասարակությունը հավատում է քաղաքացիական հասարակության կազմակերպություններին, վստահում է եւ փորձում է նրանց միջոցով ինչ որ խնդիրներ լուծել։ Քաղաքացիական հասարակության օրվան նվիրված միջոցառմանը մասնակցում էին նաև տեղական ինքնակառավարման մարմինների, բիզնես ոլորտի տարբեր կառույցների ներկայացուցիչներ, ողջունելով մասնակիցներին Գորիսի քաղաքապետը միասնության կոչ է արել, առաջարկելով համատեղ պայքարել անտարբերության դեմ։ Անտարբերությունը չարիք է, եւ մենք միասին պետք է հաղթանանք այդ անտարբերությունը, եւ մենք բոլորս միասին պետք է վերապական կառուցենք։ Եվ այսօր նորից մեր հավաքույտը նաեւ այդպիսի մի ձոն է բոլորին, որպեսզի մենք անպայման մտածենք վերջտանք անտարբերությանը։ Քաղաքացիական հասարակության կազմակերպությունները միջոցառման ընթացքում շնորհակալագրեր են տվել այն անհատներին, կազմակերպություններին, որոնց հետ անցնող տարվա ընթացքում համագործակցաբար իրականացրել են տարբեր նախաձեռնություններ, նպաստելով քաղաքացիական հասարակության կայացմանը, համայնքային խնդիրների հաղթահարմանը։